Կառնախագահ, թերևս հարցը երևի բխում է գործընկերոջս տված հարցից, այդուհանդերձ չգիտեմ ծանոթեք թե ոչ, օրերս Ռուսաստանաբնակ քաղաքագետ, հայազգի քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը ծավալուն հարցազրույց էր տվել, որտեղ անդրադառնալով տարածաշրջանում առկա իրավիճակին, պարոն Միհրանյանը նշել էր, որ օգտվելով Ռուսաստանի կողմից թույլ տված 3 կոպտագույն սխալներից եւ վայելելով Վաշինգտոնի եւ Բրյուսելի հովանավորչությունը, Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարները ամեն ինչ անում են, որպեսզի տարածաշրջանից Ռուսաստանը դուրս գա։ Եվ թերևս 3 կոպտագույն սխալները հակիշ ներկայացնեմ, դեռ 2018-ին թույլ տվեց, որ կամ անտարբեր եղավ Ռուսաստանը Հայաստանում Փաշինյանի Մայդանին, ինչպես պարոն Միհրանյանն է նշում, եւ նմանատիպ իրավիճակ էր օրինակ նախորդ տարի Մինսկում, միջդեռ Ռուսաստանը հստակ էր եւ իր աջակցությունը հայտնեց Լուկաշենկոին, որը ավելի ծանր վիճակում էր, քան ըստ պարոն Միհրանյանի 18-ին Սերժ Սարգսյանը, բայց Հայաստանում տեսանք ինչ տեղ ունեցավ 18-ին։ Երկրորդ կոպտագույն սխալը այն էր, երբ Հայաստանում գլխավոր շտաբը հայտարարությամբ հանդես եկավ եւ անվստահությունն էլ հայտնեց ցանոթ եմ այս հայտարարության այդ հոդվածի հարցը հիմա հարցը ո՞րն է հետեւաբար կիսում եք արդյոք այս կարծիքը թե ոչ եւ ինչ կավելացնեք դուք այստեղ արդյոք ռուսաստանի սխալները այդքան ակնառու չեն որ այսօր այս իրավիճակն է հետաքրքիր հետաքրքիր վերլուծություններ եւ բավական համառձակ հատկապես Անդրանիկ Միրանյանի համար որը անունում Ռուսաստանում եւ հատկապես փորձագիտական շրջանակները։ Գիտեք, այսպես ասեմ, մեր նաեւ խոհանոցային, նաեւ այլ կարգի հանդիպումների ժամանակ նույն բաների մասին բազմաթիվ անգամ ես եմ շփվել։ Այո, այդ խնդրեմ ես տեսնում եմ։ Եվ հիմնական նպատակը իհարկե այդ ուժերին Ռուսաստանին այս տարածաշրջանից հանելն է, կամ եթե ոչ անելը, ապա էապես նվազեցնելն է իրենց ազդեցությունը այս տարածաշրջանում։ Հիմա նայեք, բավական երկար ժամանակ հասկանալի պատճառներով Ռուսաստանը փորձում է հավասար հեռավորություն դրսևորել Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ։ Ինչը ես իսկապես համաձայն եմ, որ Ռուսաստանի շահերից է բխում, որովհետեւ իրենք հույս ունեին եւ ենթադրում են, որ միջև այսօր հույս ունեն, որ կարողանան նաև Ադրբեջանը իրենց ազդեցության, որ իրենց ազդեցությունը Ադրբեջանի նկատմամբ չնվազի։ Օրինակ 3 ռուսական վեստի ծրագրով մի մեծ հաղորդում էր Ադրբեջանի մասին, եթե չեք նայել նաև։ Դուք կտեսնեք ինֆորմացիաները, տոնայնությունը, քննարկված շոշափված թեմաները ինչպիսին են եղել։ Իսկ ուղղակի այդ ամենին հետևում է։ Բայց Ղարաբաղում այս պարտությունից հետո իրավիճակ է փոխվել Հարավային Կովկասում։ Իսկապես իրավիճակ է փոխվել։ Ես համոզված եմ, որ հիմա մենք մի պրոցեսի մեջ ենք, որը կարող են բնութագրել աշխարհակական վերափոխում Հարավային Կովկասում։ Երբ Թուրքիան միացավ այս ամեն ինչին, և տանդեմը Թուրքիա-Ադրբեջան լրիվ այլ բնույթ ստացավ, այլևս հավասար հեռավորություն պահել Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ եւ դժվար է, եւ ես համոզված եմ, որ նաեւ մի քիչ անհասկանալի հայկական կողմի համար, և նաև չեմ կարծում, որ երկարատև առումով դա լավ բանի է բերելու։ Բայց դեռ այդ ձևաչափը չի փոխվել։ Կարող է փոխվել։ Ռուսաստանի համար, ասենց Ռուսաստանի կյանքը դժվարացել է այս ամենից հետո, որովհետև իրենց տարիներ կիրառած քաղաքականությունը հավասարաշրված տարածաշրջանի նկատմամբ նոր էլեմենտ է այստեղ ավելացել, և դեռ իրենք չեն ադապտացրել իրենց գործունեությունը այդ նոր էլեմենտի արկայության հետ չեն ադապտացրել։ Թուրքիայի դերակատարությունը շեշտակի աճել է եւ շարունակելու է աճել։ Այստեղ ես ակնկալում եմ եւ համոզված եմ, որ ռուսական արտգործնախարարությունը երևի մշակման մեջ են, երևի ինչ որ հաշվարկներ անում են։ Ես կարծում եմ Անդրանիկ Միհրանյանի հոդվածը կապված է հենց այդ մտահոգությունների հետ եւ այդ համոզմունքների հետ։
բայց մենք չենք կարող Ռուսաստանից պահանջել, որ իրենք ավելի հայ լինեն, քան մենք։ Մենք որպես դաշնակից երկիր պետք է չկորցնենք մեր կարգավիճակը այս տարածաշրջանը։ Մենք ըստ էության կորցրել ենք ամենից մարդունակ բանակ ունեցող երկրի կարգավիճակը։ Մենք ստացել ենք մի կարգավիճակ, երբ անընդհատ ամեն քայլափոխին մենք պաշտպանության կարիք ունենք։ Սա նշանակում է, որ քո ձայնը ես փոքրացել է, քո կշիռը ես փոքրացել է։ Եվ այս ամենի հետ միասին մենք մտնում ենք ինչ-որ ձևաչափերի մեջ, անհասկանալի։ Այդ ձևաչափում, եթե մարդու շորերի վրա միշտ մի կոճակ կա, որը չես օգտագործում, օրինակ ես վերևի կոճակ, ես չեմ օգտագործում, բայց կոճակը կա, շարվարի վրա այդպիսի կոճակներ կա, որ չեն օգտագործում։ Հիմա եթե դու քեզ հաստրել ես այդ կոճակի կարգավիճակին, ոչ մտնում ես չգիտեմ ինչ որ բաների մեջ, վետես, ու ինչ ասեմ, հասկանալի՞ է։